Հարկորը որդուն սուրբ հոգուն ամեն։ Առաջավորած պահքը վերջացավ և շուտով մեծ պահքի մեջ մտնենք և այսօրվա նյութը, որ կարդացի եկեղեցու նյութը, նյութերից մեկը ավելի շուտ, գրված էր Հովանեսի ավետարանի մեջ, 6-րդ գլխի մեջ։ Պատմությունը սա էր, որ Հիսուսը Գալիլայի ծովի ափին 5000 հոգու է կերակրում և հետո աշակերտներին առանձին թողում է, որ գնան, ինք աղոտքը անում, հետո ժողովուրդը երբ որ տեսնում են, որ Հիսուսը չկա, ման են գալիս և գտնում են։ Եվ 25-րդ տնից կարդում ենք, այսպես է գրված ավետարանում, ու երբ նրանց ովու այն կողմը գտան, ասին նրան, «Ռաբի, երբ դու եկար այստեղ»։ Հիսուսը պատասխան տվեց նրանց և ասեց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ հրաշքներ տեսակ, հապա նրա համար, որ հացերեն կերակ ու կշտացակ. Գնացեք, գործեցեք ոչ թե կորստական կերակուրի համար, հապա այն կերակուրի համար, որ հավիտենական կյանքի մեջ է մնում, որ որդին մարդո ձեզ պիտի տա»։ Վասնզի Հայր Աստվածն էլ նրան կնքեց։ Այն ժամանակ ասեցին նրան. «Ինչ անենք, որպեսզի Աստծո գործերը կատարենք»։ Պատասխան տվեց Հիսուսը և ասեց նրանց. «Այս է Աստծո գործը, որ նրա գրկածին հավատակ»։ Ասեցին նրան. «Բայց դու ինչ ես, ինչ նշան ես անում, որ տեսնենք ու քեզ հավատանք»։ «Ինչ ես գործում»։ «Մեր հայրերը անապատի մեջ մանանան կերան, ինչպես գրված է, երկնքից հաս տվեց նրանց, որպեսզի ուտեն»։ Հիսուսը ասեց նրանց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե Մովսեսը չտվեց ձեզ երկնավոր հացը, բայց իմ Հայրս է տալիս ձեզ ճշմարիտ երկնավոր հացը»։ Վասնզի Աստծո մեջ տրված հացը այն է, որ երկնքից իջնում է և աշխարհին կյանք է տալիս։ Ուստի ասին նրան. «Տեր, ամեն ժամանակ այդ հացը մեզ տուր»։ Եվ Հիսուսը ասեց նրանց. «Ես եմ կենաց հացը, նա, որ ինձ է գալիս, երբեք պիտի չանոթենա, և նա, որ ինձ է հավատում, պիտի չծարավի»։ «Բայց ես ձեզ ասեցի, թե դուք ինձ տեսաք էլ ու չեք հավատա»։ «Այն ամենը, որ Հայրը ինձ է գալիս, ինձ է տալիս, ինձ պիտի գան, և նա, որ ինձ է գալիս, բնավ դուրս պիտի չհանեմ»։ Վասնզի ես երկնքից իջա ոչ թե իմ կամքս անելու, հապա անոր կամքը, որ զիսխրգեց»։ «Եվ ինձ գրկող հոր կամքը այս է, որ այն ամենը, որ ինքը տվեց ինձ, չկորսնցնեմ, հապա նրանց հարություն առնել տամ վերջին օրը»։ «Քանզի զիզգրկողին կամքը այս է, որ այն ամենը, որ տեսնում են որդին և հավատում են նրան, հավիտենական կյանք ունենան, ես էլ նրանց հարություն առնել պիտի տամ վերջին օրը»։ Քանի որ պահքը մոտենում է և շատ խոսելու ենք չուտելուց, եկեք թույլ տվեք այսօր մի քիչ ուտելուց խոսենք և տեսնենք, թե ինչ պետք է մենք ուտենք, ինչ է ասում Տերը այս պատգամի մեջ։ Թարապես Հիսուսի խոսքերը ուտելիքի մասին ավետարանի մեջ, այսօր մտածում էի, շատ, այսպես ասած, նոր էր և հեղափոխական էր իրանց հրեաների համար, որ լսում էին, ընդհանրապես բոլոր մարդկանց համար։ Մարդիկ թե հեթանոս ժամանակ, թե հրեաները, որ Աստծոց օրենքը ունեին, թե հիմա մեր ժողովուրդը, ուտելուն շատ մեծ տեղ ա տվել, միշտ ժողովուրդը շատ ուտելուն տեղ ա տվել, և տեսնում ենք, որ մարդիկ էլ այսօր, որ խոսակցունները, եթե ուշադիր լսեք, այսպես տարբեր հավաքույթներում, բաներում, ժողովուրդը, որ հավաքվում խոսում են, ուտելուց են հիմնականում խոսում, «Այս բանը սենց կերանք, այն բանը սենց պետի ուտենք, այսինչ հեռուստացույցով են ցույց տալիս, թե ոնց պետի եփեն, ոնց պետի թխեն և այլն», և տարբեր ազգերի խոհանոցներից, մի խոսքով, ուտելը միշտ այսպես հետաքրքիր բան է մարդկանց մեջ։ Սա բնական է, որովհետև մարդը, որ ծնվում է, առաջին հերթին իրան կերակրում են, իր մամայի կաթն է ուտում, հետո մեծանում է, այդ երեխան անդադ տեսնում է, որ ուտում է և այլն, և այսպես մեծանում են մարդիկ, և այս ուտելը շատ կարևոր մի մաս է կազմում մեր կյանքից, և դրա համար այսպես մեր ամբողջ կյանքի ընթացքում այս ուտելու բանը, պրոցեսը գալիս է, հետո հասարակությունն էլ, քանի որ ուտելուն մեզ տեղ ա տալիս, այսպես մեր մեջ այս բանը դրոշվում է։ Եվ այսպես է եղել միշտ, և այս բանը շատ կարևորել են մարդիկ։ Եվ այն ժամանակ երկրորդ բանը, որ մարդիկ տեսել են, որ ուտելիքը ոչ միայն այս կյանք ա տալիս, հապա տեսել են մի բնության մեջ մի օրենք, որ ուժեղները թույլերին են ուտում, չէ, և մարդը ամենաուժեղը լինելով բոլորին ա ուտում,
Այո, եւ այս բնության օրենքը տեսնելով եւ հասկանալով պետանոսական ժամանակներում մարդիկ այսպես տրամաբանական մի շղթա են կազմել եւ մտածում են ուրեմն իրանց աստվածներն էլ որ իրանցից ուժեղ են իրանց պետք է ուտեն։ Եվ դրա համար զոհեր էին մատուցում, մարդկանց գցում էին ծովը ծովի աստծո համար, հա? Կրակով էին անցկացնում իրանց երեխեքին, այսինքն կրակով վառում էին եւ այլն, որ իբր աստծուն կերակուր էին տալիս, եւ այս հասկացողությունը մարդկանց մեջ էր, որ աստվածները պետք է մարդկանց ուտեն, քանի որ ուժեղը թույլին ուտում է եւ իրանք այսպես զոհ էին տալ, իրանք նվիրում էին իրանց աստծուն որպես կերակուր։ Եվ այստեղ եւ այս հասկացողությունը շատ խորն էր նստած մարդկանց մեջ։ Դրա համար երբ որ Հիսուսը ասաց, որ ես եմ երկնքի ցածը, դուք ինձ պետք է ուտեք, սա մի հեղափոխություն էր։ Մարդիկ հեթանոսները կամ ոչ հեթանոսները մտածում էին, որ ուժեղը թույլին ուտում է, բայց Հիսուսը ընդհակառակը, ինքը որպես երկնքի իջածած ինքն էր իրեն առաջարկում, որպեսզի մարդիկ ուտեին։ Տեսեք, այսպես գլխի վայր շուռ էր գալիս մարդկանց հասկացողությունը։ Մարդիկ այն ժամանակ մտածում էին, որ ուտելուց շատ իրանց հետ բաներ կարա կատարվի։ Հիմնականում հեթանոսները զոհեր որանում էին, այդ զոհերից էին ուտում եւ ուտելը միասին ուտելը, ոչ միայն հիմա էլ ընդհանրապես միասին ուտելը, այսպես հատուկ բան նշանակություն ունի, բայց այն ժամանակ մանավանդ սա հաղորդության մի ձև էր։ Իրենք հաղորդություն էին հաղորդության մեջ էին մտնում այդ հեթանոս կուրքերի հետ, չաստվածների հետ, հա, իրենց այս զոհերը մատուցելով եւ զոհերը ուտելով եւ այսպես կարծես միասին ընթրիք էին անում, միասին ճաշ էին անում եւ շատ կարեւոր էր այս բանը։ Դրա համար Տեր Աստվածը իր օրենքի մեջ նշում է հատուկ այս բանը, որ հրեաները հատուկ ձևի ուտելիքներ պիտի ունենային, որ չխառնակվեին այս հեթանոսների հետ։ Եթե հրեան պահեր այս օրենքը եւ այս զանազանել մաքուրը անմաքուրից, շատերը ասում են, սա անապատի ժողովուրդ էին, այսպես խոզը դժվար էր մարսում բան, հա, համաձայն ենք, ինչ որ Աստված ասում է, միշտ էլ մի քանի եզրեր ունի, բժշկական եւ այլն բան, բայց սա հիմնական բաներից մեկը սա էր, որ պիտի իրանք առանձնանային, իրանց ուտելիքով պիտի, ուտելիքով նաեւ պիտի առանձնանային հեթանոսական ազգերից։ Չէր կարա հրեան հարց բերեր, հա, որ այդ հարցը ասենք մուկ էր ուտում, խոզ էր ուտում, իրաստունը չէին ուտում, կամ հարց տային մեկին, որ ասենք հեթանոսների այսպես աստվածներին զոհ էին մատուցում, այդ աղջիկը գնար ուրիշի տունը ապրեր, եւ իրար հետ էլ հաշ չէին ուտում։ Հիշեք, որ ընդհանրապես հրեաները հեթանոսների հետ հաշ չէին ուտում, որտեւ կպղծվեին եւ այլն։ Այսինքն այս ուտելը շատ կարեւոր էր հին ժողովրդի այսպես հին ժամանակներում եւ շատ այսպես կրոնական իմաստներ էլ ուներ, պարունակում էր իր մեջ։ Եվ մենք տեսնում ենք, որ Հիսուսը այս լույսի ներքո, որ մտածենք, երբ որ Հիսուսին մեղադրեցին, որ իր աշակերտները անլված ձեռքերով հաց են ուտում, Հիսուսը այս բանի համար ասեց, որ մի հետաքրքիր բան ասեց, որ էլի հրեական մտածողությունից այսպես զարմանք առաջացրեց, ինքը ասում էր, որ այն ինչ որ մտնում է մարդու բերանը, չի պղծում մարդուն, հապա այն ինչ որ դուս է գալի մարդու բերանից, սա է պղծում մարդուն։ Այո, հինուխտի այս դաստիարակված ժողովուրդը զարմանում էր այս խոսքի, ո՞նց կարող է պատահի։ Հենց իրանք կարծացել էին, որ ինչ որ մտնում է մարդու բերանը, սա պղծում է մարդուն։ Բայց Հիսուսը բացատրեց այս խոսքը ասելով, որ ինչ որ մտնում է մարդու բերանը, զուգարան է գնում, այսպես ասած, հա, եւ չի կարա մարդուն պղծի, բայց մարդու բերանից դուրս եկողը սրտի ավելցածից է մարդը խոսում, հա, այսինքն ինչ որ մարդու ներսում է, դուրս է գալի բերանից եւ երևում է մարդով։ Այսինքն Հիսուսը կարևորում էր ներսի մարդը, ոչ թե արտաքին մարդը։ Մի անգամ ոսկեբերանի քարոզներից մեկը կարդալուց, չեմ հիշում ճիշտ նաեւ այս հատվածներ, թե ուրիշ հատվածի մեկնությունի ժամանակ ժողովրդից հարց են տալի իրան, ասում են, ինչի՞ է Աստված այնպես ստեղծել, որ ինչ որ ուտում ենք, այսպես կղկղանք է դառնում, հենց այս հարցը ուղիղ իրան տալիս են, ասում են, ինչի՞ Աստված այսպես արել, մենք ասենք այսքան չարչարվում ենք, աշխատում ենք ուտելիքի համար, եւ այսպես կեղտա դառնում, այսպես ասած, այդ ամբողջ կերածը եւ վերանում է։ Եվ ոսկեբերանը մի հետաքրքիր պատասխան է տալիս իրանց, ասում է, առավել եւս, որ դուք այդ բանը գիտեք, որ ձեր ամբողջ կերածը մեկը գնում է զուգարանը, ինչե՞ք այդքան այդ ուտելու համար այդքան այնպես չաչարվում, տարապում, մարդկանց զրկում, ընդհակառակը, ուրեմն, եթե դուք այդ կեղտի համար եք աշխատում, փաստորեն, հա,
Ուրեմն գնացեք աշխատեք հավիտենական կերակուրի համար, հավիտենական կյանքի համար։ Ահա այսպես տեսնում ենք, որ այս ուտելը, այս բգլիկությունը դեռևս Եվայից, Ադամից մինչև հիմա մեր տներում էլ մենք կարող ենք տեսնել, թե մեր վրա, թե մեր երեխաների վրա։ Ես նայում եմ, լավ այ երեխեքս էլ կակրած չկան, հիմա կասեմ այս բանը, երբ որ սեղանին մի բան ա դրած եւ իրանք խոշտ լինեն, սոված լինեն, երբ որ անցնում են կողքից, անպայման ուզում են ձեռները գցեն, մի բան վերցնեն, որ հասցնում եմ, արգելում եմ, բայց ոչ թե հիմնականում տենց վերցնում են։ Սա տեսնում եմ, որ սա մի այսպեսի ռեֆլեքսի նման բան ա դարձել, չեն կարող կողքով ուղակի անցնեն։ Սեղանին բան ա դրած, դի ուտեն անպայման։ Այս ուտելը շատ հետաքրքիր, այսպես բան ա, մարդուն բանի մեջ ա պահում։ Դրա համար եկեղեցին պահքի օրերա դնում, եւ պահքի օրերը որ հաշվենք, ավելի շատ են, քան թե այսպես նորմալ օրեր, այսպես ասած, եւ այս պահքի օրերուն օրերին հավատացյալը քրիստոնյա մարդը պետք է իրան իրոք հեռու պահի այս սովորությունից, այս ուտելու այս մոլուցքից, որպեսզի ժամանակ ունենա Աստոխոսքի վրա մտածելու, խորելու, այսպես Աստոխոսքը իր սրտի մեջով անցկացնելու։ Շատ կարևոր է ուրեմն այս բաները, շատ կարևոր է, որ մենք այդ դարավոր, այսպես այս ուտելու մշակույթից կամաց-կամաց անցնենք դեպի ուրեմն երկնային մշակույթին։ Եվ եթե հիշում եք, Հիսուսի ամենամեծ այս երեք փորձություններից մեկը հենց ուտելու փորձությունն էր, երբ որ 40 օր ինքը հաշճկերավ, Սատանան փորձեց իրեն ասելով, որ հրամայիր, որ քարերը հաց դառնան, որպեսզի ուտես, եւ մի մտածեք, թե սա հեշտ փորձություն էր Հիսուսի համար։ Եթե դուք մի քանի օր սոված մնաք եւ այդ հնարավորությունը ունենաք ուտելու, եւ կտեսնեք արդյոք հնարավոր է զսպել ձեզ, թե չզսպել։ Մենք ուշտ ենք Փառք Աստծո, այնտեղ սոված շատ քիչ համարյա սոված չենք մնում, էլի չենք զսպում մեզ, այդ պատմությունը պատմեցի ձեզ իմ երեխաների վրա, բայց դե դուք էլ ձեր ընտանիքներում նույն բանը տեսնում եք, դե պատկերացրեք, որ սոված լինենք, ինչ դժվար կլինի ուրեմն այս բաներից հրաժարվել։ Եվ Հիսուսի փորձությունը շատ դժվար փորձություն էր, բայց Տեր Աստվածը մի հետաքրքիր բան ասեց ուտելու հետ կապված, որ բոլորս լավ հիշում ենք, ասեց, ոչ միայն հացով ապրում մարդ, ապա Աստծո բերանից դուրս եկած ամեն խոսքով։ Այսինքն Հիսուսը չասեց, որ հացով մարդ չի ապրում, այսինքն ասեց ոչ միայն հացով, այսինքն հացը պետք էր, բայց ավելի կարևոր էր Աստծո տված կյանքը, որ Աստված Աստծո բերնից դուրս եկած այն խոսքը, որով մենք պիտի ապրենք։ Չնայած պատմության մեջ փաստեր արձանագրվել են, որ մարդիկ տարիներով հաշ չեն կերել, պիսի փաստեր կան, որ մարդիկ միայն հաղորդությունով են ապրել 20 տարուց ավել, 30 տարից, այնք հազվագյուտ դեպքեր են, բայց եղել են, եւ սա նույնպես ապացուցում է Աստծո խոսքը, որ Աստված կարա մարդուն նույնիսկ առանց հացի, առանց ջրի ապրեցնի։ Աստծոս դուրս եկած խոսքը կարա մարդուն ապրեցի, եւ մարդը կարա ճոխ սեղանների կողքը նստած չկարողանա վայելել, որ եթե Աստված ուրեմն չարտունի է սpanը։ Ձեզ մի հետ ակտիվ պատմություն պատմեմ, կհասկանաք ինչ նկատի ունեմ։ Մենք շատ տարիներ առաջ 90-ականների այդ թվերին գնում էինք Մուսալեր գյուղը, այսպես աղոթների, մեր Մարաշի Մուրադ եղբայրն էր, ես էի ժամակրոջ հետ, մեկ-մեկ գնացինք, մի խոսքով, այդպես այդ գյուղերում այդպես աղոթաժողովներ ունեինք, բան Մուսալերում մի հատ նորեկող այս Մուսալերցի ընտանիքում էինք հավաքվում, եւ այդ գյուղի ժողովուրդը, եւ սրանց այս կինը հին եղբայրության հին անդամներից էր, եւ սրա ամուսինը մեզ մի հատ հետաքրքիր բան պատմեց, ասում է, սովետի ժամանակ դե այդպես ուտելիքը բանը քիչ էր, եթե հիշում եք, սովետի մարդիկ այսպես հերթեր էին կանգնում մսի համար, հերթ էին կանգնում կարաքի համար, որոշ բաներ ընդհանրապես չկար, եթե նույնիսկ մարդիկ փողել ունեին, չէին կարողանում առնել, Մոսկվայից էին բերել տալիս, եսիմ ինչ, մի խոսքը ուտելիքի պրոբլեմ էր, սովետը ուր մտնում էր, առաջերթին սովեր կազմակերպում, այս իրանց ղեկավարելու ձևն էր, էլի, ուր մտնում էր սովետը, առաջերթին մի հատ կազմակերպում էր, որ սովը լինի, թե հետո պետությունը ռեգուլիրովկա էր անում, մի շրանքներ բան տալու, տենց հեշտ է ղեկավարել սովա ժողովրդին, ես էլ նորից ձեզ եմ բանը, որ սոված մնալ դժվար է, մարդիկ ամեն ինչի պատրաստ էին, նույնիսկ իրանց երեխեքին էին ուտում բան, որ մենակ թե սովաս չմնա։ Վերջը, այս մարդը մի հատ հետաքրքիր դեպք պատմեց, ասում է, մեր այս աղբարների մեջից, ասում է, մեկը կար, որ ինքը լավ գործ ուներ, այսպես բաներ, բայց ասում էր, ես գնալու եմ սովետից, մենակ մի բանի համար, ինձ ոչ բան չի տակ, ոչ քաղաքականություն, ոչ կապիտալիզմ, ոչ սոցիալիզմ, ես գնալու եմ Ամերիկա, որ լավ ուտեմ,
Ուրի ժոշ շիվան ինչ չէ տակյում, աղբեր, ինձի բաներ մի խոսացեք, ես մենակ դրամար եմ գնում, շատ ազնիվ ասմա եսպես մարդ է, ասմ էր, մենակ գնալու եմ Ամերիկա լավ ուտեմ, վերջա, ես մարդը գործերը դասավորվում ա, գնում ա Չակերտավոր իհարկե, բայց ստեղ դատարկություններ են, դեղ շատ լիություն էր, բայց մարդը գնաց այդ լիության մեջ սոված էր, ասմատենցած սոված մնաց, մինչև իրա մերնելը, բան չեր կարում ուտեր, շատ եսպես դիետայի վրա, մի կեր շակարախտ Բայց մեր համարել այս ուտելը շատ կարևորվում, մենք դժվարանում ենք պաս պահել, մենք դժվարանում ենք ծոմ պահել, որտև իրոք դժվարանում ենք, որտև դժվարա ուտելիքից հրաժարվելը, մեզ համարել ուտելիքը եսպես մի քիչ կուրքի նմանը, մի քանի տարի առաջ ժողովի ենք մասնակցում, ավելի շուտ սեմինարի ամուսնական զույգերի, առաջոր ես սեմինարի կազմակերպիչները մեկ-մեկ կանգնացնում էին, սկզբից տղամարդկանց հետո կանանց, չեմ հիշում հերթականությունը, ասենք զույգերը, ասում էին մի բան լավ կոկնոշ մասին, լավ բաներ պատմի, հետո տղամարդուն էին ասում, հետո կնոշն էին ասում ամուսնուտ մասին լավ բաներ պատմի, եւ այնտեղ եթե ոչ բոլորը, համարյա բոլորը իրանց կնոշ մասին լավ բան պատմելուց ասում էին լավ ճաշա է փում, լավ ուրեմն թխվածքա թխում, մի խոսքով այսքան ես տեսա, որ կարևոր է էս բանը մարդ տղամարդկանց համար, գոնե մեր տղամարդկանց համար, որ մեր կինը լավ ճաշեպի, լավ ուտի բան, մենք կարևորում ենք, դրա համար, նայեք, մարդը միշտ կարևորում է այս ուտելիքը, այս բանը, Հիսուսը ասում է, այդքան կարևորա ձեզ համար, ես ձեզ մի հատ նոր ուտելիք եմ առաջարկում, երկնքից իջած հացը, որը ժամանակավոր չի, որը հավիտենական է, ասում է, գնացեք, չարչարվեք, գործեցեք այս հացի համար, որը ուրեմն երկնքից է իջնում։ Հրեաները այդպես խելացի ժողովուրդ էին, ասին հա Մովսեսը մեզ երկնքից հաստվեց, մանանան էր եւ այլն, Հիսուսը ասեց ոչ, մանանան ձեր հայրերը կերան անապատում, բայց մեռան, ես ձեզ որ ասում եմ այս հացի համար, այս հացը հավիտենական հաց է, այս հացը երկնքից է իջնում եւ ով որ ուտի հավիտենական կյանք ունի եւ ինչպես ասեցինք, այս հացը Հիսուսը ինքն էր, որ տալիս էր իր մարմինը որպես ճշմարիտ կերակուր եւ իր արյունը որպես ճշմարիտ ըմպելիք։ Տեսեք, հիշացնում եմ ձեզ այս բանը, մտածողությունը մարդկային, հա, որ ուժեղը ուտում է թույլին, չէ՞, բնության օրենքներ սա, եւ մարդը ուտում է ամեն ինչ, Հիսուսը Աստված լինելով ինքը իրան էր տալիս որ մեզ որպես կերակուր, սա մի նոր գաղափար էր, նոր հեղափոխական մի մոտեցում էր, որ մինչև վերջ նույնիսկ հրեաները չհասկացան, ոչ էլ հեթանոսները, որովհետև հիշում ենք, երբ որ Պողոս առաքյալը հրեաների հեթանոսների մեջ մեծ եկեղեցիներ հիմնեց, այս ուտելիքի հարցը էլի կռիվ էր առաջացնում, ինչ ուտեն, ինչ չուտեն, արդյոք պետքա հեթանոսները առանձին ուտեն, հրեաները առանձին, նույնիսկ Երուսաղեմում ժողով հրավիրեցին այս ուտել չուտելու վրա, այո, եւ ժողովի ժամանակ առաքյալները Սուրբ Հոգուց իմաստություն ստացած հրամայեցին, որ այսպես ազատ լինեն հեթանոսները, այս հրեական օրենքները չպային, միայն մի քանի բանից ասցին թող հրաժարվեն, պորնոկությունից, խեղտվածից, արյունով ուտելուց եւ այլն, մնացած բաների մեջ ուրեմն թույլ տվեցին, որ ազատ լինեն, որովհետեւ Հիսուսը մի երկնավոր կերակուր էր տալիս, որ արդեն այս երկրավոր կերակուրները էական չէին, էական չէին, բայց հետաքրքիր է, որ Հիսուսն էլ կերակուր ուներ, ասում ես կերակուր ունեմ ուտելու, որն էր այդ կերակուրը, ասում էր, որպեսզի ինձ գրգողի կամքը կատարեմ, ուրեմն Հիսուսն էլ սով ուներ, սով էր զգում, Աստծո արդեն որպես փրկիչ, ոչ թե որպես մարդ, հասկանանք, ինքը մի կերակուր ուներ ուտելու եւ այս կերակուրը իր հոր կամքը կատարելն էր, իսկ որն էր հոր կամքը Հիսուսի հետ կապված, ասում հայր, եթե հնարավոր է այս բաժակը ինձնից հեռացրու, բայց ոչ թե իմ կամքը թող լինի ապակո, այսինքն Հիսուսը մի կերակուր ուներ, որը մեր հոգիների փրկությունն էր, որ կամքը սա էր, իր որդուն ուղարկել էր, որպեսզի մեր հոգիները փրկվի, Աստված շատ է կարևորում մեր հոգիները,
Աստված շատ է կարևորում մեզ որպես մարդ, որպես իր նմանությունով, իր պատկերով ստեղծված մարդ։ Աստված շատ է կարևորում մեր ներսի, մեր հոգևոր վիճակները։ Աստված շատ է ուզում, որ մենք մեղ չգործենք։ Աստված շատ է ուզում, որ մենք իր որդին Հիսուս Քրիստոսին հետևելով այդ կերակուրը ուտենք, երկնքից իջած հացը, որ ամեն կիրակի, գոնե ամեն կիրակի մեր Սուրբ Եկեղեցին առաջարկում է, քահանան պահում է այս հացը և գինին և ասում է, սա է իմ մարմինը և սա է իմ արյունը, եկեք կերեք, որպեսզի ձեր մեղքերին թողություն, քավություն լինի, որպեսզի ավիտենական կյանք ունենաք։ Աստված միշտ տալիս է, և դեռևս այս շնորի ժամանակներն են, դեռևս Աստված մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի այս հավիտենական կյանքի համար աշխատենք, հավիտենական կերակուրը, որ երկնքից իջած Հիսուս Քրիստոսն ինքն է, այս կերակուրը ուտենք։ Այս ժամանակները մի օր ավարտվելու են, այս շնորի ժամանակը, որ հիմա Աստված տվել է։ Վերջին ժամանակների մեջ ենք մենք ապրում, ամեն բանից երևում է սա, և մենք տեսնում ենք, որ մենք վերջին ժամանակների մեջ ենք։ Վերջերս Էշմիածնի եկեղեցի էի գնացել, այնտեղ մայրտաճար էի գնացել, այնտեղ գրախանութ կա, գիտեք, գրախանութից բան գնեցի, Գրիգոր Լուսավորչի վարդապետությունը, որ Մեսրոպ Մաշտոցն է գրի առել։ Այս վարդապետությունը իմիջիայլոց առաջարկում եմ, որ բոլորդ գնեք այս գիրքը, շատ կարևոր է, որ մենք որպես առաքելական եկեղեցու զավակներ իմանանք մեր Սուրբ Լուսավորչի ուրեմն վարդապետությունը ինչում նկայանում։ Այս գրքի մեջ մի հետաքրքիր բան կար, որ կարդացի և հիշեցի, որ ուրիշ տեղել եմ կարդացել, համաշխարհային եկեղեցու այսպես տիեզերական վարդապետները այս բանը շատ են շեշտում, ասելով, որ Աստծո ողորմությունը շատ ավելի մեծ է, քան իր արդարությունը։ Չնայած սա մի քիչ անհասկանալի բան է, մենք չենք կարա չափենք Աստծո ոչ ողորմությունը, ոչ արդարությունը, Աստված անչափելի է, անչափելի է, մենք չենք կարա ասենք, էսի շատ Աստծո մեջ, էնի քիչ է բան, քիչ ու շատ չկա Աստծո մեջ, հավիտենական անչափելի մի այսպես էություն է, բայց ես մտածում եմ այս խոսքի վրա, ինչպես կարող ենք, և ինչու են հայրերը այս բանը ասում, և ես հասկացա, որ այս ժամանակի հետ է կապված, միգուցե լրիվ չհասկացա, բայց գոնե այս բանը հասկացա, որ այս ժամանակի մեջ, քանի այս ժամանակը կա, քանի այս շնորը դեռևս կա, Հոր Աստծո կողմից մեզ տված Հիսուսի միջոցով, այստեղ ողորմությունը ավելի շատ է աշխատում, քան ստեղ արդարությունը։ Այդպես չի, եթե հիմա Աստծո արդարությունը աշխատեր, ոչ մեկս ոչ ես տեղ կանգնած կլինեի, ոչ էլ դուք տեղ նստած։ Այո, Աստծո ողորմությունը Աստված ներում է իր որդու արյունով, և իր ողորմությունը այս առումով ասենք ավելի շատ է, քան իր արդարությունը, բայց մի պահ է գալու այդ դատաստանի ժամանակ, հա, որ իր արդարությունը արդեն ողորմությունը չի բանանելու, արդարությունով պետք է դատենք։ Քանի այս ողորմությունը հիմա ավելի շատ է, քան իր արդարությունը, օգտվենք այս ողորմությունից։ Այս ձրի նվերը, որ Հիսուսը տալիս է մեզ, իր մարմինը, իր արյունը, իր փրկությունը չառամարենք, որովհետև մեռնելուց հետո կամ վերջի դատաստանին էլ ոչ մի բանով չենք կարանա փրկենք, փրկվենք։ Հիմա էլ այսինքն ոչ մի ուրիշ անուն չկա, որ մեզ փրկի Հիսուս Քրիստոսից բացի։ Դրա համար ուրեմն օգտվենք այս բանից, օգտվենք այս շնորի ժամանակներից, սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, և չառամարենք Աստծուն, չառամարենք Աստծո տված Հիսուս Քրիստոսին, ապա ուրեմն կատարենք Աստծո կամքը, ինչպես Հիսուսն էր կատարում Աստծո կամքը, և սա իրեն կերակուր էր, այսինքն կյանք, մեր կյանքն էլ, մեր կերակուրն էլ կարա Աստծո կամքը կատարելու լինի։ Հրեաները տրտնջում էին իր դեմ, Վասնզի ասեց, ես եմ երկնքից իջած հացը, ասում էին, էսի Հովսեփի որդին Հիսուսը չի, որի հայրն ու մայրը մենք ճանաչում ենք, ուրեմն ինչպես է ասում, թե երկնքից իջա։ Պատասխան տվեց Հիսուսը և ասեց նրանց, մի տրտնջացեք ձեր մեջ, մեկը չի կարող ինձ գալ, եթե ինձ գրգող հայրը նրան չքաշի, և ես նրան հարություն առնել պիտի տամ վերջին օրը։ Մարգարեները գրել են, և ամեն ոք էլ Աստծո մեջ սորված պիտի լինի, նա, որ հորիցս լսում է և սովորում է, ինձ է գալիս, ոչ մեկը հորը չի տեսել, բայց միայն նա, որ Աստծո մեջ է, նա հայրը տեսել է։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, նա, որ ինձի հավատա, հավիտենական կյանք ունի, ես եմ կենաց հացը։ Ձեր հայրերը անապատի մեջ մանանան կերան ու մեռան, այս է այն հացը, որ երկնքից իջնում է, որպեսի եթե մեկը սրանից ուտի, չմեռնի, ես եմ կենթանի հացը, որ երկնքից իջա, եթե մեկը այս հացից ուտի,
հավիտյան պիտի ապրի, և այն հացը, որ ես պիտի տամ, իմ մարմինս է, որ ես պիտի տամ աշխարի կյանքի համար։ Այստեղ ասում է Հիսուսը, եթե հորիցս մեկը, այսպես չքաշի հայրը, չի կարա ինձ գա։ Ինչն է, ես այս բանը, որ կարծացի մտածում էի, ինչն է մեզ քաշում այս աշխարում։ Արդյոք Աստված է մեզ քաշում, թե ինչ որ բան էր, հենց թեկուզ ուտելիքը, հա, լավ ուտելիք ունենանք, լավ հագուստ ունենանք եւ ինչն է մեզ քաշում։ Ինչն ենք մենք առաջի տեղ դնում, ինչն ենք մենք այսպես առաջնահերթությունը մեր համար կանխորոշում։ Այս սա շատ կարևոր է։ Եվ այսօր Աստված մեզ բոլորիս ասում է, որ Աստված հետաքրքրված է մեր փրկությամբ, Աստված հետաքրքրված է մեր հոգիների փրկությամբ։ Աստուն շատ քիչ հետաքրքրվում մենք ինչ ենք հագնում։ Աստուն շատ քիչ հետաքրքրում մենք ինչ ենք ուտում։ Աստուն ավելի շատ հետաքրքրում է, թե ինչ ա մեր մեջ։ Աստուն չի հետաքրքրում նույնիսկ մենք տղամարդ ենք, թե կին ենք, 60 տարեկան ենք, թե 30 երեխա ենք, թե այսպես տղամարդ ենք, թե ինչ ենք, Աստուն այս բոլոր բաները շատ քիչ է հետաքրքրում, Աստուն հետաքրքրում է արդյոք մենք ընդունում ենք իր այս նվերը, իր այս ձրի շնորը, այս փրկությունը, թե մենք մերժում ենք։ Աստուծո համար մարդն է կարևոր, մարդը, ոչ թե ինչ է հագել այդ մարդը, հա, կամ ինչ է ուտում այդ մարդը։ Աստված ուզում է, որպեսզի մարդը փրկվի, եւ այդ մարդը դու ես, քո համար էլ թող դու կարևոր լինես, մի կարևորիր, թե ինչ ես հագնում, մի կարևորիր, թե ինչ ես ուտում։ Սրանք միգուցե կարևոր բաներ են, բայց ժամանակավոր բաների համար։ Հավիտենական Աստված, մեր Տեր Աստվածը, մեր Հայրը հավիտենական ավելի հետաքրքրվում է մարդով, եւ մեզ էլ առաջարկում է, որ մենք կարևոր ենք մարդուն, մենք ինքներս մեզ կարևոր ենք, մեր հավիտենական հոգին, մեր հավիտենականությունը մենք վանչանենք, ժամանակավորի հետ չփոխենք։ Չնայած ժամանակավոր էլ չի, եթե ժամանակավոր լիներ, հլը, հա, մենք մեր հավիտենական, մենք երկու հավիտենականություն ա մեր դեմը դրած։ Դենց չի, որ ժամանակավոր ապտի մեռնենք, յա մեռնենք, պրծնենք, յա գնանք հավիտենական կյանք։ Ցավոք սրտի մեռնելու են, գնանք հավիտենական տանջանք։ Այսինքն երկու հավիտենականություն ա, Աստված առաջարկում ա մեզ այս ժամանակավոր կյանքը, որ տվել ա, առաջարկում ա, որպեսզի մենք կարևորենք մարդը, կարևորենք մեր փրկությունը, կարևորենք թե մեր ուրեմն բարեկամների, ազգականների այսպես փրկությունը, մարդն ա կարևոր, սիրելիներ։ Բայց մարդիկ կարևորում են, թե ինչ կերան, ինչ հական, եւ նույնիսկ Հակոբոս առաքյալը քրիստոնյաներին գրում ա, որ հարուստ հագուստներով բան, որ գալիս են, մի բերեք առաջի շարքերը նստացրեք։ Այսինքն մարդիկ միշտ էսի կարևորել են, միշտ կարևորել են մարդը ինչ հագնում, ինչքան փող ունի, հա, ինչ մեքենայակշում, ինչ հեռախոս ունի եւ այլն։ Մարդիկ կարևորում են, բայց մենք որպես քրիստոնյաներ կարող ենք այսօր հրաժարվել այս բաներից։ Ես ձեզ առաջարկում եմ, որ մենք կարևորենք ինքներս մեզ այս Աստծո տեսանկյունից, հա, կարևորենք մեր փրկությունը, կարևորենք Աստծո պատվիրանը, որ տվել ա մեզ, կարևորենք այն կերակուրը, որը հավիտենական ա, որը երկնքից ա իջել։ Եվ եթե մենք այսպես ապրենք, Աստված շատ կօգնի, եւ այս շնորհի ժամանակաշրջանը մենք ճիշտ կօգտագործենք։ Ես այսօր որպես ձեր եղբայրը, որպես ձեր կրտսեր եղբայրը աղաչում եւ խնդրում եմ, եկեք դադարենք մեղ գործելուց, եկեք վերջապես սկսենք կատարել Աստծո կամքը, եկեք այս երկնքից իջած հացը, որ Հիսուսի մարմինն ու արյունն ա, այսպես մոտենանք, ճաշակենք, եւ Հիսուսի խոսքը մեզ խոստանում ա, որ այն մարդը, որ Աստծո կամքը կատարի, այն մարդը, որին Աստված ա քաշում, Հայրն ա քաշում, այն մարդը, որ ուրեմն Հիսուսի խոսքերը պահում ա, Հիսուսը վերջի օրը նրան հարություն պիտի տա։ Ես եմ կենդանի հացը, եթե մեկ այս հացից ուտի, հավիտյան պիտի ապրի, եւ այն հացը, որ ես պիտի տամ, իմ մարմինն է, որ ես պիտի տամ աշխարհի կյանքի համար։ Սիրելիներ, շուտով ուրեմն մեծ պահքն ա գալու, դեռ կխոսվի այս բաների մասին, մեղքերից հրաժարվելու, պահք պահելու եւ այլն, բայց այսօր այսպես նախապատրաստական մեզ մտողելու նյութ թող լինի այս կարճ խոսքը, որ խոսեցինք։ Ես այս պատգամը ստացել եմ Աստծուց, երբ որ նոր տարի էր, եւ նոր տարվա օրերին ես աղոթք էի անում, եւ այն ժամանակ կարդում էի Հովհաննեսի ավետարանը, հենց այս մասը կարդացի, Աստված ինձ ասեց, որ մարդն ա կարևոր, մարդն ա կարևոր։ Այսօր չէի հասկանում, ինչ ա նշանակում մարդն ա կարևոր։ Վերջը այդ մի քանի օր այսպես ֆրֆրում էի տան մեջ եւ մտածում էի Աստծո խոսքի վրա, այսպես Աստված հասկացրեց, որ Աստված մարդը կարևոր ասելով հասկանում ա, որ կարևորը մարդն ա, դրա համար
Տեր Աստված իր աւորդուն Հիսուս Քրիստոսին ուղարկեց այդ մարդու փրկության համար, բայց մենք ցավոք սրտի մեր փրկությունը մի կողմ դրած ավելի շատ մտածում ենք, ինչ պետք է հագնենք, ինչ պետք է ուտենք, հա, ինչ պետք է այսպես բանենք, միջդար Հիսուսը ասում էր՝ մի մտածեք ընդհանրապես սրա մասին, թե ինչ պետք է ուտեք, ինչ պետք է հագնեք, այս բաները հեթանոսներն են մտածում։ Եվ ես տեսա, որ մենք շատ հաճախ այսպես քրիստոնեայի շորեր հակած հեթանոսներ ենք, որտեվ մեր դարդ ու ցավը ինչ պետք է ուտենք, ինչ պետք է հագնելն է։ Մենք հեթանոսների նման ենք ապրում, չնայած մեր անունը քրիստոնեա է, եւ մենք միայն անունով ենք քրիստոնեա։ Սա երկրորդ բանն էր, որ Տեր Աստվածը ցույց տվեց ինձ, եւ ես ձեզ այսօր կիսվում եմ այս բանը, որ մենք նույնիսկ քրիստոնեաներ էլ չենք։ Մենք մեր անունը վերցրել ենք, այո, մեր վրա, բայց մենք հեթանոսի պես ենք ապրում, եւ հեթանոսի պես ենք մտածում, եւ մենք երբ որ կարդում ենք սրբերի կյանքը, սրբերի խոսքերը, մանավանդ կյանքը, մենք տեսնում ենք, որ իրոք որն է քրիստոնյան, եւ ինչ մարդիկ իրենց ունեցվածքը ծախել են բաժանել աղքատներին, իրանց ամեն ինչը, այսպես ինչը որ խանգարել է իրանց հավիտենական կյանք մտնելու, աղբեն համարել, մի կողմ են նետել։ Մենք այսօր շատ պին բռնած ենք այդ աղբերից, այդ կեղտերից, եւ մենք դժվարացնում ենք կամ համարյա վերացնում ենք մեր մուտքը երկնքի արքայություն։ Նորից խնդրում եմ այս բանը, նորից կրկնում եմ Աստծո այս խոսքը, մարդնա կարևոր, կարևորեք ձեր փրկությունը, եւ սրանից հետո որոշենք, հիմա մեր սրտերի մեջ որոշենք այլևս մեղք չգործել եւ Աստծո պատվիրանը կատարել։ Կնմանվենք Հիսուսին, որը ասում էր՝ ես կերակուր ունեմ, եւ այդ կերակուրը իմ հոր կամքը կատարելն է։ Թող Տիրոջ ողորմությունը, շնորը, խաղաղությունը իջնի մեր սրտերի մեջ, հաստատ գիտենք, որ Աստված մեզ փրկելու է, եթե մենք կատարենք Աստծո կամքը։ Սա Հիսուսն է խոստացել, ինքը զոհել է ինքը իրան այս բանի համար։ Ինչը որ կիսատ մնաց, Սուրբ Հոգին կլրացնի, ես հաստատ գիտեմ, բայց դուք ես ձեր սրտերի մեջ մտածեք սրա մասին, եւ հաստատ որոշում կհասնենք, այլևս մեղք չգործենք, հապա Աստծո կամքը կատարենք, եւ կտեսնենք Աստծո հրաշքները, կտեսնենք, թե ինչ է լինելու, թե մեր հետ, թե մեր ժողովրդի հետ, թե մեր ուրեմն երկրի հետ։ Թող Աստված փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։